Կերամ ամարացիի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու Նեոպոլիտանական հավաքածուին։ Սոֆի Պապայանը քաղաք Թբիլիսից ավարտել եմ Սլավոնական համալսարանը, մասնագիտությամբ լեզվաբան եմ եւ դասավանդում եմ նույն համալսարանում հիմա։ Արդեն 7 տարի ապրում եմ Երևանում եւ ուզում եմ այստեղ մնալ, որովհետեւ ես ամուսնացած եմ, ես աշխատում եմ, ես սիրում եմ Երևանը։ 7 տարի առաջ, երբ որ ես առաջի անգամ եկա, դա երևի իմ ամենամեծ երազանքներ։ Շատ մեծ ելույթներ ենք ունեցել սոլիստեի։ Նաև գրում եմ իմ երաժշտությունը տարբեր ոճերի մեջ, ամենաշատ սիրում եմ ֆոլկ, տարբեր երկրների ֆոլկը, ռոք։ Իմ ընտանիքս միշտ ուզել է, որ ես կամ X-Factor մասնակցեմ։ Թեմա շատ եմ սիրում, բայց երբեք չեմ մասնակցել ոչ միտեղ։ Այս տարի որոշեցի գամ եւ եկա։ Ես չգիտեմ ինչքան կանցնեմ, բայց ես ուզում եմ, որ ամեն վարկյանից ես ուրախ լինեմ։ Թեմա իմ համար մեծ ուրախություն է։ Ես ցանկանում եմ, որպեսզի մենք բոլորս մեծ հաջողք ստանանք մեր ելույթներից, դա շատ կարևոր բան է։ Խոսում է գլումավա։ Обычно садик, չէ՞ բիսակի խրբամբաս։ Սովալիքների մեջ։ Խոսում է գլումավա։ Խոսում է գլումավա։ Խոսում է գլումավա։ Ой, такая хорошая девочка. Роковая такая. Բարեձես, Սոֆի, շատ հետաքրքիր ազգանուն ունեք։ Համենեպս իմ մոտ տենց է գրված Պապայան։ Պապայան։ Սոֆի, ինչով եք զբաղվում։ Ես լինգվիստ եմ եւ երաժիշտ։ Առաջի հերթին երաժիշտ կասեի։ Բա ասում եք երաժիշտ, լինգվիստ։ Որպես լինգվիստ եմ աշխատում հիմա, դասավանդում եմ անգլերեն։ Ահա։ Ինչ եք երգելու։ Never change. Սոֆի, Սոֆի, շատ վատ է, շատ, շատ վատ է, որ ես ձեր մասին ոչինչ չի լսել մինչև այսօր։ Շատ լավ է իրականում, զարմացրեցիք, ես էլ մտովի գնացի դեպի Celtic Frost, շնորհակալություն։ Ձեր ձայնը ստիպեց ինչ-որ մի պահ հեքիաթում հայտնվել։ Այնպիսի զգացողություն, որ չէի ուզում երգը վերջանար, որ այդ հեքիաթը շարունակվի։ Ձեր զգացողությունը ֆլեյտայի, նույնիսկ ձեր ձայնի մեջ կա այդ ամենը, եւ շատ գեղեցիկ է, եւ եթե նույնիսկ չասեիք, որ ֆլեյտա եք նվագում, միգուցե ինչ-որ մեկը հասկանար այստեղ, որովհետեւ շնչերը եւ այդ ֆրազաները սիրուն գեղեցիկ ձևով վերջացնել։ Բրավո։ Շատ շնորհակալ եմ, որ եք եկել։ Բրավո, բրավո։ Իսկապես, որ այն անհատականությունը կա ձեզ մեջ, ամեն ինչի մեջ, կատարման, երկի ընտրության, ձեր կերպարի, երկի մատուցելու։ Մի խոսքով, շատ զգացմունքներ ունեմ հիմա ես։ Ես ասում եմ ձեզ շնորհակալություն եւ մեծ բավականություն ստացած, չի ուզում, որ երկ ավարտվեր։ Շնորհակալություն։ Սոֆի ջան, ես իրականում հրապուրված եմ ձեր հիասքանչ կիսամաքուր երգեցողությամբ։
ու ձեր խելացի սանրվածքով։ Ձեր դա խելացու սանրվածք ոնց որ լինի համար։ Չգիտեմ ոնց բացատրեմ, բայց խելացի տպավորություն եք տողնում, այդ սանրվածքով շրջվա։ Ամեն ինչ շատ յուրահատուկ էր, երբեք չէի մտածի, որ կասինգների փուլում մի օր ինչ որ մեկը տորի ամուս կկատարի։ Նենց չի, որ ասում եմ պետքա բոլորը տորի ամուս կատարեն, այդ չեմ ուզում ասել, բայց իրոք յուրօրինակ ընտրությունը։ Շատ հետաքրքիր էր։ Լավ, ես թեթև փշակաղված ձեզ ասում եմ այո։ Շնորհակալություն։ Ես ձեր կատարումից գիպնոզացված ասում եմ այո։ Շնորհակալություն։ Այո։ Այո։ Ես էլ ձեր համեստությամբ եւ հայեցի կեցվածքով հրապուրված ասում եմ այո։ Ձերեք այո։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ փուլում։ Ես վրազան շատ գնդալու, ես ձեր հայեցի կեցվածքի համար ասում շնորհակալություն, սպասիբա, սպասիբա։ Ты стоишь аму синет мурады нема, сенс как нас на протяжении всего выступления, что ли? Сов, де первое к мужу, потом ко мне, а вот так, да, а потом вот это, если линч, или если линч. Это как скидер, че? Фальшик на револьвере, она ищет конс. Հենց էլ պաղանդավոր մարդուն, ու մասի ժողորդ այդքան խոսում է, և ով այդ հնարավորդում է չում։ Առազանա, իրետ կբերի նոր շունչ, իրետ կբերի նոր ոգևորություն մնացած իր տարիկայինների համար, ովքեր մտացում են, որ իրենց երաժշտական տեսակը այդքան ողջունելի չի։ Ընդունում եմ վա առանձնավորություն, որը որ ինչ-որ բան կարողանա փոխի մեր այսօրվա հասարակության, երաժշտական հասարակության շոու բիզնեսի մեջ մտածում եմ։ Ես գրացի, դիտեմ դու կարողանեմ։ Էրիկ Սուսանի Կարենցակյա և Գարիկ Պապերյան Նյուրովիսկիա